Ուզում եմ խոսել այսօրվա իշխանության որոշ անդամների մասին, ովքեր իրոք, ինչպես դուք նշում եք, արդարացնում են ադրբեջանական կողմին։ Դրանից հետո ես տեսել եմ նաև ելույթներ, որտեղ նույն Ալեն Սիմոնյանը ասել է, որ ինքը չի արդարացնում, բայց նորից է նշում, որ եղել են այդ ՄԱԿ-ի անդամ պետությունների կողմից ռեզոլյուցիաները ընդունված եւ ըստ իրենց պետք է հայկական կողմը ինչ-որ զիջումների գնար։ Սա գիտեք վկայում է նրա մասին կամ համենայն դեպս այդպիսի տպավորություն է ստեղծում, որ այսօրվա իշխանության որոշ անդամներ իրենց քաղաքական կարիերան դրսևորել են հիմնվելով ադրբեջանական աղբյուրների վրա։ Այսինքն, երբ որ իրենք իրենց պատկերացումը ստեղծել են Արցախյան հիմնահարցի հետ, Հայաստան-Ադրբեջան այդ խնդիրների հետ, իրենք հիմնականում հիմնվել են թուրքական կամ ադրբեջանական աղբյուրների վրա, որովհետև այլ կերպ բացատրել սա ուղղակի անհնար է։ Մարդ, ով երբևիցե բացել է ՄԱԿ-ի կողմից, ՄԱԿ-ի անդամ պետությունների կողմից ընդունված այդ բանաձևերը, որոնք վերաբերվում են Արցախյան հիմնախնդրին, ինքը շատ հստակ միանգամից, անգամ մեկ անգամ է իրեն պետք ընդամենը կարդալ, եթե քիչ թե շատ հասկանում է այդ լեզուն, որով կարդում է, որ ինքը միանգամից ասի, ստեղ կարմիր գծով գնում է խաղաղության մասին է խոսքը գնում, որ անմիջապես հրադադար պետք է լինի։ Կարմիր գծով գնում է, որ հրադադար պետք է լինի։ Ինչի է ընդունվել առաջին բանաձևը, դրանից հետո ընդունվեց երկրորդ բանաձևը, երրորդ բանաձևը, չորրորդ, ինչու մի քանի բանաձևեր ընդունվեցին, իսկ երբ որ պատերազմ հետագայում շարունակվում էր, այլ բանաձևեր չընդունվեցին։ Որովհետև առաջին բանաձևը, երբ որ ընդունվեց, այնտեղ շատ հստակ կարմիր գծով գնում է հրադադար։ Հրադադարը ո՞ր կողմը խախտեց։ Ադրբեջանական կողմը խախտեց, որովհետև ադրբեջանական կողմը հատկապես 1992 թվականի ամռան այդ իրենց առաջ խաղաղության ընթացքում պատկերացումներ իրենց մոտ ստեղծվեց, որ այ հիմա մենք հասնում ենք հաղթանակին, մենք հիմա այս Արցախ ամբողջության կվերացնենք, էթնիկ զտումներ կիրականացնենք, հայերն են ստիպած գլքեն այս տարածները։ Չհաջողվեց, հակառակը տեղի ունեցավ, հայկական կողմը կանգնած էր ադրբեջանական զինվորներին, առաջ խաղաղություն ունեցավ, ազատագրեց այլ շրջաններ, դրանից հետո ընդունվեց նոր բանաձև, այդ նոր բանաձևում էլի կարմիր գծով գնում է հրադադար, էլի ադրբեջանական կողմը խախտում է, դրանից հետո նորից էլի հրադադար, էլի ադրբեջանական կողմը խախտում է։ Մի խոսքով, այդպես որ անընդհատ ադրբեջանական կողմը խախտում էր այդ հրադադարները, ՄԱԿ-ի անդամ պետությունները, հատկապես այդ գերտերությունները, որոնք ընդունում էին այդ բանաձևերը, ուղղակի մտածեցին, որ սա այսպես չի լինի։ Մենք ընդունում ենք բանաձև, կողմերը անտեսում են այդ բանաձևը, հատկապես ադրբեջանական կողմը անտեսում է ուղղակի այդ բանաձևը։ Եվ գիտեք, սրա մասին շատ հստակ գրել էր Կազիմիրովը, որը անմիջապես մասնակցություններ ունեցել այդ բանաձևերը ընդունելու գործընթացում։ Ինքն էլ իր ստեղծագործությունների մեջ շատ հստակ նշում է, որ կարմիր գծով այդ բանաձևերի մեջ նշված է, որ խաղաղության պետք է հասնեն, խաղաղության պետք է այդ հարցը լուծվի եւ պետք է հրադադար տեղի ունենա։ Եվ ինքն էլ շատ հստակ, տեսեք, երրորդ կողմի ներկայացուցիչ, ոչ թե հայկական կամ ադրբեջանական, երրորդ կողմն է, ինքը շատ հստակ ասում է, որ հենց ադրբեջանական կողմը խախտում էր այդ հրադադարը։ Հիմա, երբ որ դու հղում ես անում ՄԱԿ-ի անդամ պետությունների կողմից ընդունված այդ բանաձևերին, գոնե մեկ անգամ բացել ես այդ բանաձևերը, կարդացել ես, որ հղում ես անում։ Ես հասկանում եմ իհարկե, որ անգրագիտությունը այսօր տարածված է ոչ միայն Հայաստանում, այլ աշխարհով մեկ։ Շատ հաճախ եմ հանդիպում նման մարդկանց, ովքեր խոսում են մի բանի մասին, որի մասին իրականում տեղյակ չեն։ Խոսում են ինչ-որ փաստաթղթերի մասին, որոնք երբեք չեն բացել, չեն կարդացել։ Ինչ-որ մեկնաբանություններ են միտեղ տեսել եւ մտածում են, որ հեսա այս մեկնաբանությունների վրա հիմնվելով ես կասեմ, որ կարդացել եմ, սա է իմ կարծիքը։ Հիմա նույնը ես կարծում եմ այսօրվա իշխանությունների որոշ ներկայացուցիչներն է։ Ինչ որ միտեղ հատկապես երևի ադրբեջանական եւ թուրքական աղբյուրներում մեկնաբանություններ են տեսել եւ այդ մեկնաբանությունների վրա հիմնվելով իրենց կարծիքն են հայտնում հայտնի բանաձևների մասին։ Ես նորից եմ հորդորում բոլոր մեր հայրենակիցներին, ովքեր հետաքրքրված են Արցախյան հիմնահարցի մասին, բացեք բանաձևները, կարդացեք։ Այո, այնտեղ կա նշված, որ Աղդամի շրջանը պետք է անմիջապես վերադարձվի, Քերվաճարի շրջանը պետք է վերադարձվի, բայց
Այնտեղ ոչ միտեղ նշված չի, որ հայկական կողմը, Հայաստանի Հանրապետությունը օկուպացրել է այդ տարածքները։ Այնտեղ որևէ տեղ նշված չի, որ Ադրբեջանը իրավունք ունի ուժով վերցնել այդ տարածքները։ Այնտեղ որևէ տեղ նշված չի, որ բացի այդ տարածքներից, որոնք նշված են, հակ դա դե կարծեմ Զանգիլանի մասին, թե ինչ-որ այդպիսի շրջանների մասին, ոչ անկեղծ ասած ադրբեջանական իրենց տոպոնիմները այդքան կարող սխալ այսամ, բայց այնտեղ ոչ միտեղ նշված չի, որ նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը որևէ զիջումներ պետք է անի։ Իհարկե։ Այնտեղ նշված չի, որ հայերի նկատմամբ էթնիկ զտումներ պետք է իրականացվեն։ Այնտեղ նշված չի, որ Ադրբեջանը իրավունք ունի օկուպացնել Լեռնային Ղարաբաղը, Արցախը։ Եվ Ալեն Սիմոնյանը կամ մնացածները, երբ որ սա ասում են, սրա մասին խոսում են, իրենք ուղղակի արդարացնում են ադրբեջանական կողմին։ Ինչքան էլ իրենց խոսքերից հետո իրենք ասեն, որ չեն արդարացնում, բայց իրենք արդարացնում են։ Գուցե իրենք չեն գիտակցում ինչ են անում։ Թող մի օր ելույթ ունենան, ասեն, գիտեք, այս 6 տարիա մենք գտնվում ենք իշխանությանը, տարբեր քայլեր ենք իրականացրել, տարբեր ծրագրեր ենք իրականացրել, բայց մենք չենք գիտակցում ինչ ենք մենք իրականացնում։ Չենք հասկանում, մեզ այս ծրագրերը տալիս են, տարբեր ուժերն են տալիս, արի մուտքն է տալիս, չգիտեմ, ռուսական ուժն է կարողա տալիս, թուրքերն են տալիս, ադրբեջանցիներն են տալիս, մենք էլ իրականացնում ենք, մենք չենք հասկանում, չենք գիտակցում ինչ ենք անում, թող ազնիվ խոսեն, թող խոստովանեն դրա մասին, որովհետև այլ կերպ մենք սա կարող ենք դիտակցել որպես դավաճանություն, որպես անգրագիտություն։